Անդրադառնալը ՀԱԿ-ի վճռին, ի՞նչ երաշխիքներ կան, որ Ադրբեջանը կիրագործի դատարանի պահանջը եւ ի՞նչ դիրքորոշում պետք է ընդունի Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի այդ իրագործումը առավել շուտ լինի։ Նախ պետք է ընդգծենք, որ առնված են, հա, դեկլարատիվ հռչակագրային տեսանկյունից միջազգային արդարադրության դատանի ՀԱԿ-ի դատանում ընդունված որոշումը առնված են հաղթանակ էր Հայաստանի Հանրապետության համար եւ թե Արցախի Հանրապետության, թե Հայաստանի Հանրապետության դիվանագիտական կորպուսի համար առնված են հետագայում օգտագործվելիք շատ անհրաժեշտ եւ շահագործման ենթակա փաստաթուղթ է։ Անդրադառնանք վերահսկողական մեխանիզմներին եւ իկատարացման ընթացակարգերին, ցավոք սրտի ի տարբերություն ներպետական օրենսդրության եւ ներպետական մեխանիզմների, ինչպես հայտնի է, հա, մեզ եթե օրինակ դատարանները կայացնում են որոշում վճիռ դատավճիռ, այս պարագայում դրանց հետագա ապահովումից ձեռնպահ մնալու, իկատարացումից ձեռնպահ մնալու պարագայում ունենք հարկադիր կատարման մարմիններ, որոնք հարկադրանքի եղանակներով ապահովում են այդ դատ թղթի կատարածումը։ Այս պարագայում, երբ խոսքը գնում է միջազգային փաստաթղթի մասին, ու ինձ արդեն բարբերաբար թե կենցաղային մակարդակում, հա, քաղաքացիներից հարցադրումը հնչում է. հիմա վերջ արդյոք երաշխիք է այս փաստաթուղթը ՀԱԿ-ի դատանի որոշումը, որ եւ պետք է արդեն հիմք հանդիսանա ճանապարհի Բերձորի միջանցքի, Լաջինի միջանցքի բացմանը։ Ցավոք սրտի պետք է նախադեպային հետ հայացք նետենք։ Ադրբեջանը առաջի անգամ չէ, հա, որ չի խորշում նմանաբնի բնույթ որոշումների կատարածումից, օրինակ ունեցել են կրկին նախադեպեր, երբ կայացվել են, բավարարվել են մեր դիմումները, միջանկյալ միջոցներ են կիրառվել, սակայն Ադրբեջանի Հանրապետությունը գաղտնիք չէ, որ չի որևէ կերպով չի խորշում կամ չի կաշկանդում իրեն, անգամ լինելով անդամ այս կառույցներին միջազգային չկատարելու այդ պահանջները, իսկ ամենացավալի արձանագրումը այն է, որ որևէ հետևանք իր անգործությունը կամ ուղղակի գործիտավորությունը չկատարելու այս որոշումները չի ունենում։ Այսինքն, ո՞րն է մեխանիզմը, հա, հնարավոր է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այս հարցի բարձրաձայնում, հնարավոր է հետագայում, հա, հնարավոր է, մենք արդեն տեսնում ենք, հա, բազմաթիվ այլ պետությունների օրինակներում ինչպես են սանկցիաներ կիրառվում միջազգային պարտավորությունների ձեռնպահ մնացող կամ միջազգային պարտավորությունները խախտող պետությունների նկատմամբ։ Ադրբեջանի Հանրապետության պարագայում, Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության համատեքստում այս որոշումներից, այս իրավական բնույթ ունեցող միջազգային փաստաթղթերի կատարումից ձեռնպահ մնալը ուղղակիորեն դիտավորությամբ ցավոք սրտի որևէ հետևանք Ադրբեջանի Հանրապետության նկատմամբ դեռևս չի ունեցել։ Միջազգային կառույցները, օրինակ ՄԱԿ-ի առնվազն անվտանգության խորհրդում այս հարցը կարող է բարձրանալ, օրինակ ինչ որ ծավալներով կարող են սանկցիաներ, միջազգային կառույցները որպես հետևանք կիրառում են սանկցիաներ, հա, օրինակ մենք գազմիսս այսօրվա իրողության մեջ միջազգային հարթակներում միջարտպետությունների նկատմամբ փաթեթային սանկցիաների օրինակներ ենք տեսնում առանց հայկական կողմի դիմումի կամ միջամտության։ Իհարկե, որովհետև հայկական կողմը ամեն դեպքում դիմում է, նախաձեռնում է տարբեր հարթակներում, բարձրաձայնում է, բայց նույն միջազգային կառույցները իմ գնահատմամբ առնվազն իրենց հեղինակությամբ մտահոգվելով պետք է եւ առնվազն իրենց կանոնադրություններից, միջազգային փաստաթղթերի դրույթներից, արձանագրումներից ելնելով պետք է ապահովեն որոշակի սանկցիոն մեխանիզմներ կիրառեն, որպիսի տվյալ պետությունը այդքան ուղղակի կամահրանքով չվերաբերվեր իրենց ակտերին։